وقتين بولورين ايسر روزومه زاستوت دال نمان گاتيك اباداك گورتواتس شوغيروف گورتنم نمان وزوروف ايس وزوره կարող եք օգտագործել ձեռնոցների, օրինակ այս հատվածին գլխարկներ, ինչու՞ չէ, ամեն ինչ կարող եք գործել։ Մեծ կարծում շատ գեղեցիկ է ավելի աբադոկի վրա։ Գործվածքը ուղղությամբ է։ Ուրեմն, աբադոկի համար հավաքում եք 28 օղակ, 3 այս կողմից, 3 այս կողմից, միայն գործում եք ուղիղ։ Հիմա ցույց կտամ ուզորը։ Իսկ սա, եթե ուզում եք ավելի հաստ կամ ավելի բարակ, ես այստեղ հավաքել եմ 12 օղակ, բայց կարելի էր մի փոքր ավելի քիչ հավաքել, որ այս ուզորը վերջնական այստեղ փակվեր, այսպես լիներ։ Կարող եք այս երկուսը 10 հավաքել, սա 10, ուրեմն երկարությունը սա փոքր երեխայի համար է, պարզապես գործել եմ ձեզ ցույց տալու համար, և ինչքան որ օրինակ չափում եք ձեր գլուխը, 55-56 սանտիմ եթե պետքա գործեք, ուրեմն նա բավականին ձգվում է, պետքը մոտավորապես 54 գործեք, 54 սանտիմ։ Այստեղ ամրացրել եմ իրար, սովորական կարել եմ, սա էլ եմ ամրացրել, որ այս կողմ են կողմ չգնամ։ Ուրեմն հիմա ուզորը, ես այստեղ հավաքել եմ 18 օղակ, պարզապես ձեզ ցույց տալու համար։ Առաջին և երկրորդ շարքը հիմա միայն կգործեմ ուղիղ, որպեսի ավելի պարզ երևա ուզորը։ Ուզորը ավելի շատ ինքնուրույն շախմատաձև է, հա, մեկ էս կողմից, մեկ մյուս կողմից, էլի մենք շարքեր անպայման կնշենք միասին, որպեսզի չխոճճվենք, հիմա գործենք երկու շարք ուղիղ և վերադարձ։ Մոռացա նշեմ, սա գործել եմ երկու թելով և 4 համարի շուղով։ Այստեղ էլ նշել եմ առաջին և երկրորդ, որպեսի կրկին չխառնենք շարքերը, ուրեմն առաջին շարքը, մեկը հանում ենք, սա այն դեպքն է, որ պետքա պարտադիր հանել, ոչ թե գործել, երկու ուղիղ, հիմա թելենք վերցնում, երկուսը միասին, ուղիղ և երկու թարս։ Նշեմ, որ այս երկու թարսը, հիմա ցույց տամ այստեղ, այս երկու թարսը, որ գործում ենք, կարող եք գործել 3, 4 կամ 1 հատ, ինչպես որ ուզում եք, այս ուզորները իրարից արդեն հեռու կլինեն մեկ ուրիշ բան գործելու համար։ Ուրեմն թելերը մի քիչ հին են, ուրեմն երկու թարս, թելենք վերցնում, երկուսը միասին, երկու թարս, կրկին թելենք վերցնում, երկուսը միասին, ուղիղ և երկու թարս, վերջում գործում ենք 3 հատ ուղիղ, այսկն երկու ուղիղ, մեկը թարս, սա առաջին շարքն է։ Հիմա երկրորդը, առաջինը հանում ենք, գործում ենք 2 ուղիղ,
այս 3-ը կարող եք 5 սարքել կամ 2, սա ընդհանրապես եզրերը գեղեցիկ լինելու համար է, ուզորի հետ կապ չունի։ Ուրեմն այստեղ նայում ենք 2 ուղիղը, որովհետև կարող է դուք հաշվարկով այնպես գործեք, որ վերջում լինի թել կամ հակառակ, այսպես թարս։ Հիմա այս պահին 2 ուղիղ է, երբ որ տեսնում եք հաջորդ շարքում 2 ուղիղ, պետք է գործեք ուղիղ։ Հիմա 2 ուղիղ, 2 թարս, այս անգամ թարսը այսպես ենք գործում, այս մյուս տեսակը, երկու ուղիղ, երկու թարս, երկու ուղիղ, երկու թարս և այս վերջին 3-ը, 1, 2 ուղիղ, 1 թարս։ Հիմա հաջորդ շարքը, այստեղ նշումները պարտադիր անում եք, եթե ընթացքում կշեղվեք, հա, կամ ինչ-որ գործ կանեք, կամ կխոսեք, հաստատ կմոռանաք, որ շարքն եք գործել, պարտադիր նշեք։ Ուրեմն առաջինը հանում ենք, գործում ենք 1, 2, հիմա ներքևից վերցնում ենք 2-ը, արդեն դիմացից գործում ենք ուղիղ, որպեսի շախմատաձև լինի, թել ենք վերցնում, 2 թարս, կրկին ներքևից գործում ենք ուղիղ, 2-ը միասին թել ենք վերցնում, 2 թարս, երկուսը միասին վերցնում ենք, գործում ուղիղ, թել ենք վերցնում, 2 թարս և վերջում այս 3-ը, 1, 2, 3, սկզբի և վերջին 3 հատը միայն գործում ենք ուղիղ։ Հիմա 4-րդ շարքը, առաջինը հանում ենք, գործում ենք 2 ուղիղ, կրկին այստեղ տեսնում ենք ուղիղ է գործված, ուրեմն պետք է գործենք 2 ուղիղ, 2 թարս, ուրեմն որտեղ որ առաջինը լինում է թելը, պետք է գործեք այսպիսի թարս, որտեղ որ առաջինը լինում է այս մյուս տեսակը, ոչ թելով, այս մյուս տեսակը, ուրեմն նոր պետք է գործեք մյուս տեսակի թարսը։ Հիմա հաջորդ շարքում կասեմ ինչի համար, գինի 2 ուղիղ, 2 թարս, 2 ուղիղ, 2 թարս և վերջին 3 ուղիղ։ Կանցքերը մեկ այս կողմումը, մեկը մյուսը։ Հիմա ինչու էի ասում պետք է գործել մյուս թարսը, քանի որ հիմա գործը 1, 2, 3, հիմա այստեղ մենք պետք է գործենք ինչպես առաջին շարքը, և եթե մենք գործենք մյուս տեսակի թարսը, մեզ մոտ կլիներ այսպես շրջված, այսպես շատ դժվար կլիներ մեզ մեջտեղից գործել, հա, դրա համար մենք թարսը գործում ենք մյուս տեսակը, ինքին վերցնում ենք թել,
Եվ երկուսը միասին երկու թարս կրկին թել երկուսը միասին Հիմա ես սա գործեմ, հաջորդ շարքը գործում եք երկու ուղիղ երկու թարս, որը ուղիղ է, ուրեմն ուղիղ է գործում, որը թել է եւ թարս, պետք է գործեք թարս, այսինքն երկու ուղիղ երկու թարս։ Եվ վերադառնանք եւ ցույց տամ ինչպես եմ ես փակել։ Ահա, ուրեմն այստեղ անցքերը արդեն պարզ երևում են, որ շախմատաձև է դասավորված։ Հիմա ինչպես եք փակում, այսինքն ես ինչպես եմ փակել աբադոկինը։ Երկուսը միասին գործել եմ ուղիղ, հետո հետ ենք տեղադրում թելը, կրկին երկուսը միասին գործում ենք նորից հետ, կրկին երկուսը միասին, կրկին հետ և այսպես ամբողջը, երկուսը միասին, ուղիղ եք հավաքում գործում, հետո հետ եք տեղադրում թելը, օղակը և կրկին գործում։ Այսպես պետք է ինքը արդեն քիչ-քիչ փակվի, այս գեղեցիկ յոսքի նման։ Եթե ինչ-որ հարցեր կլինեն, կարող եք գրել, սիրով կպատասխանեմ։ Այսպես գործում եք ձեր ցանկացած չափսը, եթե օրինակ սա հիմա 18 էի գործել, եթե ձեզ դուր է գալիս այս չափսի աբադուկ, կարող եք 18 հավաքել, բայց կարծում եմ 18 տգեղ կլինի, այստեղ պետք է եվս երկուսը ավելացնեք, պետք է սարքեք 20, որ այստեղ եվս երկու հատ է գործեք, ոտև մի կողմում ուզոր է լինում, իս կողմում չի լինում, սա միայն հավաքեցի ձեզ ցույց տալու համար։ Եթե ձեզ հարկավոր է օրինակ 48 չափս, գործեք մինչև 46 սանտիմ և ամրացնում եք իրար։ Եվ վերջ, և սա եք գործում, սա էլ կուզեք, այսպես նեղարեք, ինչպես որ կցանկանաք, կարող եք փոքրանել, այսպես նեղ լինի, կարող եք սա կարել մի փոքր և այսպես նեղացնել, այսպես էլ է գեղեցիկ։ Այսօր այսքանը, շնորհակալ եմ դիտելու համար վիդեոները, պակա։